Իսկ պայի դրությամբ չեն թողում, որպիսի մուտ գործեն, որևից է ժամ չեն ասում, թե ինչ է կատարվում ընդեղ, համենայն դեպս մենք ունենք իրավիճակ, որ ոստիկանությունը հրաման է կատարում, չթողել ծիծեռնակաբեռն մուտ գործել, ասում են, որ միջև 11-ն է, բայց կես ժամա որևից է ձևով պաշտոնապես տեղեկատվություն չի տրվել, մամուլով տեղեկատվություն է տարածվում, որ Եղերնի հուշահամալիր ոչ մեկ չի այցելում եւ ինքը կիսադատար կա այն դեպքում, որ լիքը մարդ այս պայդրությամբ դա սպասում է։ Ավելին ասեմ, ըստեղ խումբ-խումբ քննարկումներ է գնում եւ քաղաքական թեմաներ են քննարկում, որոնք շատ մեծ վտանգ են ներկայացնում, որ կարող է դառնալ վիճաբանություն։